Տոքսիգենը հանդիսանում է փաստաթղթեր գեներացնելու միջոց։ Գործիք նախատեսված ծրագրերում փաստաթղթային հղումներ գրելու համար։ Նկարագրությունը անմիջապես գրվում է ծրագրի ներսում և անհրաժեշտության դեպքում այն հեշտությամբ կարող է թարմացվել։ Տոքսիգենը թույլ է տալիս ստեղծել խաչաձև հղումներ փաստաթղթերի և ծրագրային հատվածների միջև, այնպես որ կարդացողը կարող է փաստաթղթերում անմիջապես հղվել իրական կոդի հատվածին։ Տոքսիգենը թույլ է տալիս աշխատել ծրագրավորման տարբեր լեզուների հետ, ինչպիսին են C++, C, C#, Objective-C, Java, Perl, Python, IDL, VHDL, Fortran, TCL և PHP։ Այն ազատ է օգտագործման համար և թողարկված է GNU-ի ընդհանուր օգտագործման արտոնագրի քաղաքականության ներքո։ Կառուցվածքը։ Այս դասին պատկանող այլ ծրագրերի նման Տոքսիգենը քաղում է փաստաթղթերը անմիջապես ծրագրի մեկնաբանություններից։ Այն նաև ունի հնարավորություն աշխատելու Qt գործիքների հետ, ելքում գեներացնելու HTML և CHM, RTF, PDF, LaTeX, PostScript կամ ուղեցույց էջեր։ Գործածություն։ Տոքսիգենը կարող է օգտագործվել C, C++, C# և որոշ օբյեկտ-օրենտացված լեզուների հետ։ Այն աշխատում է գրեթե բոլոր Unix-ի վրա հիմնված համակարգերում, Mac OS X և Windows համակարգերում։ Տոքսիգենի օգտագործման քայլերը։ Քայլ առաջին. Փաստաթղթավորել ծրագիրը տվյալ լեզվին հատուկ ձևաչափով։ Փաստաթղթերի ձևավորման եղանակները հետևյալն են։ Առաջին, առհասարակ բազմապտող մեկնաբանությունը տեղադրվում է թեգքից աստղանիշ թեգքից նշանների միջև։ Տոքսիգենի փաստաթուղթը ստեղծելու համար մեկնաբանությունը պետք է սկսել թեգքից աստղանիշ նշանով։ Լայն տարածում ունի նաև հետևյալ եղանակը. Թեգքից աստղանիշ և ամեն տողի սկզբում աստղանիշ։ Երկրորդ, Տոքսիգենը ճանաչում է նաև C լեզվում ընդունված մեկնաբանությունը եռակի թեգ գծով։ Բերված օրինակը ցուցադրում է, թե ինչպես C++ ծրագիրը կարող է բերվել Տոքսիգենի փաստաթղթի ձևաչափին։ Տարբեր ծրագրավորման լեզուներ կարող են ունենալ տարբեր ձևաչափեր։ Այդ պատճառով անհրաժեշտ է նախ համոզվել, որ օգտագործվում է այդ լեզվին համապատասխանող ձևաչափը։ Քայլ 2. Ստեղծել հատկությունները նկարագրող կարգավորող ֆայլ, կանչելով հետևյալ հրամանը. toxigen-g configuration file. Քայլ 3. Անհրաժեշտության դեպքում ձևափոխել նկարագրող ֆայլը, որպեսզի այն համապատասխանի պրոյեկտին, օրինակ նշելով մուտքային ֆայլերը, նրանց ընդլայնումները և այլն։ Արդեն գոյություն ունեցող նկարագրող ֆայլը թարմացնելու համար անհրաժեշտ է կանչել հետևյալ հրամանը. toxigen-u flag-ով։ Քայլ 4. Աշխատացնել Տոքսիգենը նշելով նկարագրող ֆայլը, որպեսզի գեներացնի փաստաթուղթը։ Կախված նկարագրող ֆայլից կստեղծվի HTML, RTF, LaTeX, XML, MEN և կամ DocBook պահոցներ ելքի պահոցի մեջ։
Տոքսիգենի օգտագործման մանրամասն նկարագրությունը կարելի է տեսնել կանչելով հետևյալ հրամանը հենց հրամանների տողում. Toxigen minus help flag-ով։ Նկարագրող ֆայլը ազատ ոճի ASCII տեքստային ֆայլ է, իր կառուցվածքով նման make ֆայլի։ Լրելիությամբ toxi ֆայլ անունով։ Այն վերլուծվում է Toxigen-ի կողմից։ Ֆայլը կարող է պարունակել ազատ տարածություններ եւ նոր տող ձևաչափը պահպանելու նպատակով։ Ֆայլում արտահայտությունները զգայուն են մեծատառի եւ փոքրատառի նկատմամբ։ Մեկնաբանությունները կարող են տեղադրվել ֆայլի ցանկացած տեղում, բացառությամբ փակագծերի ներսում։ Դրանք սկսվում են կրկնակի վանդականիշով։ Նկարագրող ֆայլը հիմնականում պարունակում է վերագրման արտահայտությունների բազմություն։ Յուրաքանչյուր արտահայտություն բաղկացած է tag name-ից գրված մեծատառերով, որին վերագրվում է մեկ կամ ավելի արժեքներ։ Միևնույն թագին բազմակի անգամ վերագրելուց տեղի կունենա միայն վերջինը։ Գումար հավասար գործողությունը կավելացնի նոր արժեքներ արդեն գոյություն ունեցող արժեքների ցուցակին։ Ստորև բերված են նկարագրող ֆայլում առկա թագերի շարք։ Project name-ը մատնանշում է այն պրոյեկտին, որի համար գեներացվում է փաստաթուղթը։ Լրելիությամբ նրա արժեքը My Project է։ Output Directory-ն մատնացույց է անում հարաբերական կամ բացարձակ ճանապարհը, որտեղ գտնվում է գեներացված փաստաթուղթը։ Subgrouping վերագրելով ես, խմբավորում ենք կլասի նույն տեսակի անդամներին իրենց ենթախմբերում։ Լրելիությամբ արժեքը ես։ Generate to-do list թույլատրում է կամ արգելում է ունենալ to-do ցուցակ։ Այդ ցուցակը ստեղծելու համար պետք է մեկնաբանություններում ավելացնել to-do հրամանը։ Լրելիությամբ արժեքը ես։ Input սահմանում է ֆայլերի եւ կամ թղթապանակների ցուցակը, որոնք պարունակում են ծրագրային ֆայլերը։ Ֆայլերը կամ թղթապանակները առանձնացվում են բաց թողումներով։ Եթե ցուցակը դատարկ է, դիտարկվում է ընթացիկ թղթապանակը։ File patterns սահմանում է մեկ կամ մի քանի ֆայլերի տեսակների նմուշներ։ Աստղանիշ CPP H and line-ով։ Այն դեպքում, երբ input-ին փոխանցվել է թղթապանակ։ File patterns սահմանում է մեկ կամ մի քանի ֆայլերի տեսակների նմուշներ։ Այն դեպքում, երբ input-ին փոխանցվել է թղթապանակ։ Եթե չի փոխանցվում որևէ նմուշ, ապա դիտարկվելու են հետևյալ տեսակները։ Recursive սահմանում է, թե արդյոք պետք է դիտարկվեն ենթաթղթապանակները, թե ոչ։ Լրելիությամբ արժեքը no։ Generate HTML փոխանցվում է ես արժեքը ելքում HTML գեներացնելու համար։ Լրելիության արժեքը ես։ Generate tree view օգտագործվում է գեներացված փաստաթուղթը ծառի տեսքով ցույց տալու համար։ Generate latex փոխանցվում է ես արժեքը ելքում latex գեներացնելու համար։ Լրելիության արժեքը no։